упал в вертолете, странным образом летело три вертолета, упал его, причем там сидел министр иностранных дел. И считает ли Эдвин это случайностью или это был теракт? И что он думает о новом президенте Ирана? Для Армении это хорошо или это еще все под вопросом? И по поводу Трампа, который ранее занимал пост президента США и сейчас баллотируется на выборы, новые выборы президента США. Это был гениальный театр. Действительно, это был такой секундарный поворот ухом, что пуля пролетела мимо уха. Или это все-таки действительно было чудо, что человек остался жив? Выключаю свой микрофон и ждем ответа Эдвина. Ուրեմն Ռոմժան, ես երկու դեպքում էլ կարծիք կարող եմ հայտնել, այդ փաստերը իհարկե ես չեմ կարող փաստեր տրամադրեմ, թե ոնց է եղել, բայց ինչ վերաբերվում է պարսկական վերսիան պրեզիդենտի մահը, Պարսկաստանում մանավանդ վերջի 30-35 տարվա ընթացքում այդպիսի մահերը հաճախ են եղել ու եղել են սպանություններ։ Թույն էլ ասենք սպանել եւ այդ հանգամանքը, թե ինչպես դա եղավ, ոնց եղավ, շատ կասկածանքներ է թողնում եւ կարող ենք ենթադրել, որ դա սարկազմն է, այսինքն սպանություն է եղել։ Երկրորդ մասով, նոր պրեզիդենտի մասով, դες նոր մի անձնավորություն է եկել, ով կապերը Եվրոպայի հետ հիմնականում ուզում է բարելավել։ Եվ Եվրոպա ասելով հիմնականում Ֆրանսիայի հետ, որտեղ Ֆրանսիայի կապը Պարսկաստանի հետ շատ ավելի մեծ է, Անգլիա, Ֆրանսիա այդ երկու երկրները, չմոռանանք, որ Խոմեյնին ժամանակին Ֆրանսիայից Փարիզին բերեցին Պարսկաստան ու կապեցին ժողովրդի վզին, են ասել ասող։ Պարսկաստանի կապերը Եվրոպայի հետ բարելավելը դա լոգիկայի մեջ է, որովհետև Պարսկաստանը էկոնոմիկայի առումով արդեն ճռնչում, արդեն տրակում է։ Ուղղակի անտանելի է դառել հասարակ ժողովրդի համար Պարսկաստանում ապրելը, փողի առումով, աղքատություն եւ այլն։ Ես ունեմ հարազատներ, բարեկամներ, դու գիտես, ես ծնվել մեծացել եմ Պարսկաստանում եւ կապը դեռ կա։ Այսինքն, այս քայլով Պարսկաստանը փորձում է ինչ որ բարելավումներ ձեռք բերի Եվրոպայի հետ, սանկցիաների ինչ որ թույլատումներ եւ այլն եւ այլն։ Թե դա Հայաստանի համար լավ կլինի, թե լավ վատ կլինի, դե լոգիկան ասում է, եթե Եվրոպայի հետ լավ է, Եվրոպան էլ Հայաստանի կողմնակից է, ուրեմն լավ պետք է լինի, բայց չգիտենք։ Կապրենք, կտեսնենք։ Տարածաշրջանի զարգացումները ավելի մեծ ազդեցություն ունեն Հայաստանի վրա, քան տարածաշրջանից դուրս, եւ Պարսկաստանի եւ Եվրոպայի խաղը, դա խաղ է, չեմ կարծում մեծ փոփոխություններ բերի Հայաստանի համար։ Ինչ վերաբերվում է Ամերիկայի պրեզիդենտին, ապագա պրեզիդենտին, որովհետև հիմա եթե տեսնայում ենք, թե ինչքան ձեն կարող է բերի Թրամփը, արդեն հիմա երևում է պրեզիդենտ դառնալու, նա մի ուղղակի մեծ չարիք է աշխարհի համար, որովհետև երկիրը կառավարում է ոչ թե որպես երկիր, այլ կառավարել է որպես մի հատ մեծ կամպանիա, մի հատ մեծ ընկեր երություն, բիզնես անում, ձեռա տալիս անում, ա ձեռ չի տալիս, չի անում, ասենք այդ սկզբունքով ժողովրդավարություն, մարդկություն եւ այլն եւ այլն երկրորդ պլանի վրա։ Սպանությունը շատ ըմբռոսմա դերասանական շատ ուժեղ ձևով արվեց։ Իմիջայլոց արդեն հայտնել են, որ այդ կրակողներ հենց իրանց պարտիայից է եղել, անդամ է եղել Ռեպուբլիկան պարտիայից, եւ երիտասարդ մի անձնավորություն հաճախ ենք տեսնում, երիտասարդների ուղեղը ուտում են, ինչ որ քայլի են դրդում ու հետո հետ են կանգնում, ասում են ամեն ինչ նորմալ է։ Բացի դրանից կես ժամ պարկած է եղել կտուրին, կես ժամ առաջ արդեն ոստիկաններին զանգել են, ասել են կանգնած պարկած մարդ կա ու ոչ մեկ ոչ մի բան չի արել։ Այսինքն իմացել են, որտեղ պարկած կա ինչ որ մի հոգի կասկածել մի անձնավորություն, ոչ մի քան չեն ձեռնարկել։ Թե հիմա ինչ ոնց, ես չգիտեմ, ես դետեկտիվ չեմ, բացի դրանից Ամերիկայի առաջվածները աշխարհի ամենամեծ առաջվածներն են, Կենեդիից բռնած մնացածից, ուղղակի փաստը նրա մեջ է, որ եթե Թրամփը եկավ եւ պրեզիդենտ դարձավ, աշխարհին լավ բան չի սպասվում։ Ոչ Հայաստանին, ոչ Ադրբեջանին, ռուսները կարծում են, որ իրանց լավ բանը սպասվում, բայց չարաչար սխալվում են։
մեր տարածաշրջանի համար մեծ չարի կալինելու Թրամփը։ Ես նույնիսկ կասեմ, որ պատերազմի վարկածը, որը հիմա չկա Ադրբեջան Հայաստանի միջև, եթե Թրամփը եկավ, այդ վարկածը նորից արթնանում է։ Ու շատ հնարավոր է, որ նորից պատերազմ լինի։ Ես չեմ ուզում պանիկա տարածեմ կամ ինչ-որ վատ բան ասեմ, բայց ակնհայտ ասեմ։ Եվ էլի այդ պատերազմ, եթե պատերազմ լինի, Ռոման ջան, էլի դժվում են լավ մարդիկ, եւ ադրբեջանցիների կողմից, ասենք հասարակ մարդը, եւ Հայաստան հայերի կողմից լավ հայերը, որովհետեւ այդ վատերը կամ հարուստ միլիարդատերները էլի վերցնում են փախնել, իրանց երեխեքին են աղքատ ու աղքատի տղան, եւ երեխաները գնալու են պատերազմ զոհը։ Էդին ջան, մի հատ նախադասություն մերա կրկնի, ճիշտ եմ հասկացել, որ վատ բան չի լինելու, այսինքն այս նոր Իրանի պրեզիդենտը դու գտնում ես, որ մեզ համար լավ է, եւ այդ հին պրեզիդենտը, որ ընկել է, դա իրոք տենց է եղել։ Ես ճիշտ եմ հասկացել քո մտքերը։ Չէ, պրեզիդենտը, որ ընկել է, դա շատ հնարավորություն, հնարավոր է, որ սպանություն լինի, որովհետեւ պարսկական տրադիցիայի մեջ, մանավանդ վերջին 30 տարի, շատ են սպանում իրենց առաջնորդներին, թույլում, մույնում են, այս անգամ էլ սենց։ Այսինքն կարծում եմ սպանություն է։ Երկրորդ վարկածը, որ պրեզիդենտը լավ կարող է լինի կամ վատ կարող է լինի Հայաստանի համար, չմոռանաք, որ պրեզիդենտը Պարսկաստանում երկրորդ մարդն է։ Առաջինը հոգևորական առաջնորդն է, եւ նա չի փոխվել։ Եվ որ նայում ենք, որ պրեզիդենտը Եվրոպա մեդա, եվրոպական է, կարծում եմ այդ փաստը պիտի որ ենթադրաբար մեզ դրդի, որ ասենք, որ ձեռք է տալիս Հայաստանում։ Ես չգիտեմ ձեռք է տալիս թե չէ, այսինքն այդ բալանսը դեռ չեմ կարողանում պահել, բայց որ մեծ վնաս չի լինի, դա հաստատ է։ Որ մեծ բան չի փոխվում Պարսկաստանում, երկրորդ մարդն է փոխվում։ Друзья, давайте я переведу. Эдвин сказал, что особо никаких изменений в политике Ирана не может происходить, потому что, несмотря на то, что это звучит президент Ирана, и тем не менее главные решения остаются за духовным лидером Ирана, аятоллой. Сам президент – это второй в иерархии вот в этой лестнице чиновничьи, и за ним не последнее слово. Эдвин также сказал, что верит в то, что это мог быть теракт, и бывшего президента Ирана могли действительно убить. Такие предположения у него есть, но понятно, что фактов никаких нет. Что касается Америки, Эдвин сказал, что если Трамп вернется к власти, это будет очень-очень плохо для всех, в том числе для армян и азербайджанцев. Трамп человек бесчеловечный, то есть у него нет человечности. Он плевать хотел на людей, считает их муравьями, потому что он управлял США, когда управлял этим государством, как большой компанией. То, что выгодно компании, то и выгодно США. То есть США – это бизнес-структура, и все страны вокруг